Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, մենք շարունակում ենք քննարկել կառավարության ծրագիրը մասնագետների հետ ոլորտ։ Այսօր հերթը տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման խնդիրներինն է, ես զրուցելու եմ Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանի հետ, բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Տարածքային կառավարում, տեղական ինքնակառավարում, ըստ ձեզ, որոնք են հիմնական խնդիրները, ինչքանով են այդ խնդիրները արծարծվում կառավարության ծրագրում եւ ինչ չափով են տրվում դրանց լուծումները։ Գուցե սկսենք տարածքային կառավարումից ներողություն։ Մարզպետարաններ։ Ну, շատ լավ, նախ ընդհանուր գնահատական տամ, ինչ խնդիրներ, հա, երկար կլինի, եթե թվարկեմ, բայց ես դրա համար ասացի հիմնական, որովհետեւ երկու հիմնական բան առանձնացնեմ, տեղական ինքնակառավարում եւ տարածքային կառավարման մասով, առաջինը Հայաստանում տեղական ժողովրդավարության հիմնական մարտահրավերը դա ապակենտրոնացման մակարդակն է։ Երբ որ մենք ունենք տեղական իշխանություններ, բայց ռեալ լիազորություններով եւ ֆինանսներով օժտված չեն, այսինքն 90%-ից ավելին հանրային ռեսուրսների կառավարության ձեռքին է։ Եվ դրա համար օրակարգը կարծում եմ մարտահրավեր ապակենտրոնացումն է։ Երկրորդը տարածքային կառավարման ոլորտի հիմնական մարտահրավերը, որը որոշ առումով առնչվում է նաև վերջին սահմանադրական փոփոխություններին, դա ընդհանրապես նոր դերակատարմամբ տարածքային մարմինների դերը ճիշտ տեղաբաշխելն է կառավարման ամբողջ համակարգում։ Ինչ ասել են նոր դերակատարմամբ։ Նայեք, ըստ էության երկրի կառավարման համակարգում մարզպետարանները բացի նրանից, որ օրենքով, հա, նախկին իրավական ակտերով որոշակի գործառույթներ նկարագրված, որոնք հակասություններ ունեն տարբեր ոլորտային օրենքների հետ, ծանրաբեռնված էին ավելի շատ քաղաքական մոտիվացված գործունեությամբ, այսինքն կենտրոնական իշխանության եւ տեղական իշխանությունների միջև միջանկյալ մի կառույց էր, որով ուղղաձիգ կառավարում էր ապահովում, հա։ Այսօր դա պահպանվում է դե ֆակտո, վերջին սահմանադրական փոփոխություններով մարզպետարանների դերը հստակ սահմանվել է միայն տարածքային կառավարման հարցերով եւ պետք է բերել դե ֆակտո վիճակին եւ հասկանալ թե ինչ նոր դերակատարություն պիտի ունենան։ Ըստ ձեզ ինչ նոր դերակատարություն պիտի ունենա տարածքային կառավարման նովակ պիտի լինի, թե տեղական ինքնակառավարման հաջորդ աստիճանը պիտի լինի երկաստիճան, եթե պատկերացնենք։ Այս պահին, եթե մենք խոսենք սահմանադրական համապատասխանեցման տրամաբանությունից, մենք պիտի հիմա գտնում եք, որ մարզպետարանները նոր սահմանադրությանը չեն համապատասխանում։ Այո, միարժեք ոչ միայն չեն համապատասխանում, այլև իրենց գործունեության մի զգալի մասը հակասահմանադրական է։ Օրինակ համայնքների գործունեության նկատմամբ վարչական իրավական վերահսկողությունը։ Տեղական իշխանությունների հետ այդ գործառույթը ինչպես է իրենց վերապահվել, ինքնուրույն են վերցրել, թե ինչ որ ոչ, նախկին համակարգում, նախկին սահմանադրական համակարգով տեղական ինքնական օրենքում այսօր էլ գրված է, որ լիազոր մարմինները, հա, մարզպետարաններն են, որոնք իրականացնում են դա եւ իրավունք ունեին։ Այո, ունեին։ Նախքան նոր սահմանադրություն։ Հա, սահմանադրական փոփոխություններից հետո այլևս իրավունք չունեն։ Այո, շարունակում են այդ գործառույթները իրականացնել եւ ընդհանրապես իրենք որպես տեղական իշխանությունների հետ կապող օղակ կամ տարբեր ոլորտներում, հա, ասենք քաղաքաշինության ոլորտում, երբ որ ընթացակարգեր են սահմանվում կամ մյուս ոլորտներում, սրանք հակասում են ըստ էության։ Նոր հանրապետության նոր նախագահի երթմնակալությամբ օրվանից տարածքային կառավարման վերաբերյալ մարզերում պետական կառավարման մասին հանրապետության առաջին նախագահի հրամանագրերը այլևս ուժ չունեն եւ փոխարենը նոր օրենսդրական դաշտ չի ստեղծվել։ Այսինքն մենք այդ օրվանից սկսած իրավական վակուում ունենք տարածքային կառավարման ոլորտում։ Իսկ կարող ենք ասել, որ հիմա մարզպետարանները ըստ էության գործում են օրենքներից եւ սահմանադրություններից դուրս եւ հակասահմանադրական գործունեություն իրականացնում, միգուցե կոշտ է հնչում, բայց իրականություն ես էլ եմ այդպես կոշտ ձևակերպումներ տալիս եւ շատ փորձագետներ, չնայած շատ մի մասն էլ օրինակ ասում են, որ տարբեր օրենքներով այդ նկարագրությունները կան, բայց եթե տարբեր օրենքներով այդ նկարագրությունները հակասում են բուն սահմանադրությանը, դա չի նշանակում, որ պիտի իրենք դա իրականացնեն։ Օրինակ վարչական վերահսկողությունը պիտի իրականացնի տարածքային կառավարման նախարարությունը ուղղակիորեն։
եւ մարզպետարանը չպետք է հանդիսանա դրա համար միջնորդ օղակ։ Հիմա կարծում եք նոր սահմանադրությունը պիտի փոխենք, որ մարզպետարանները դիազորություններ ունենան, թե մարզպետարանների գործառույթները պիտի նվազեցվեն, փոփոխվեն, ինչ-որ նոր բովանդակություն հաղորդեն։ Առաջին հերթին պիտի բերենք սահմանադրական դաշտ։ Բայց սահմանադրական դաշտից բացի կա ընկալումների համակարգ, այսինքն շատ ժամանակ մենք ապրում ենք, ստեղծում ենք, փոխհարաբերվում ենք մեր ընկալումներին համապատասխան։ Ոնց ընկալում ենք, դա է իրականությունը, ոչ թե օրենսդրությունը։ Հիմա նայեք հեղափոխությունից հետո նոր մարզպետներ նշանակվեցին, նոր կառավարություն է, բայց գործելակերպի մարզպետարանների վարքագծի, այդ բոլոր փոխհարաբերություններում դերակատարության առումով նախկին հարաբերություններն են գործում։ Այնինչ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա որևէ համայնքապետ ընդունում է, որ մարզպետն իր վերադասն է եւ վերաբերում է եւ աշխատում է որպես իր վերադասի։ Համայնքապետը մեղավոր չի, եթե համակարգը պետական իրեն դա պարտադրում է։ Եթե օրինակ մարզպետը հանձնարարական նամակ է ուղարկում շրջաբերական, հենց հանձնարարություն բառը օգտագործելով հանձնարարական, դա ընդհանրապես նախկինում էր խախտում, բայց սա նշանակում է շարունակություն է ամեն ինչ։ Եվ այս պարագայում եթե որևէ համայնքապետ կա, որ չի ազդում դրանից, կարող է ասել դուք ինձ հանձնարարելու իրավունք չունեք։ Դա կոնֆլիկտի դաշտ կգա, որին տեղական իշխանությունները իրենց բնույթով հակված չեն։ Երբեմն ես գիտեմ, որ երբեմն Հայաստանի պատմության մեջ եղել է դեպքեր, երբ որ ասենք համայնքապետը իրեն ավելի հզոր է զգացել, քան մարզպետն է, այդ դեպքում ինքը կարողացել է կապեր ստեղծել կառավարությունում եւ մարզպետի շրջանցել։ Բայց միևնույնն է նա ընդհանրապես այսինքն օրենսդրորեն ինչ որ հստակ հարաբերություններ չեն եղել միշտ այսպես կես լուծումներ, լղոզված հնարավորություններ եւ այլն, եւ ով հզոր եղել է նա կարող։ Նույնիսկ այդ դեպքերում միևնույնն է տեղական իշխանության ներկայությունը, անկախ որ կուսակցության ներկայություն կլինի, անհատապես ինչ աշխարհայացք հայացքներ ունի, ինքը լոյալ է պետության նկատմամբ ընդհանրապես ու ամբողջ աշխարհում է այդպես։ Այսինքն առանձին վերցրած համայնքը ինքը չի կարող ընդունված համակարգի հետ պայքարի կամ դեմ գնա, ինքը պիտի համագործակցությամբ աշխատի։ Համակերպի։ Այո։ Այսինքն այն որ օրինակ հիմա գնահատականներ են տրվում շատ ժամանակ են մեր հասարակության մեջ ու քաղաքական իշխանություններ միշտ հակված է տեղական իշխանություններից ավելի բացական կերպար ստեղծեն, որովհետև կենտրոնական էլիտան միշտ փորձում է ռեգիոնալ էլիտային վերահսկողության տակ պահի, նույնիսկ ապակենտրոնացման առումով դուք պատրաստ չեք, դուք դեռ այն կարողությունները չունեք, դեռ չեք հասունացել։ Այո, մինչդեռ եւ պետությունը եւ համայնքները նույն տարիք ունեն ու շատ ժամանակ տեղական իշխանությունները շատ ավելի արդյունավետ են ճկունեն, քան պետական մարմինները։ Հիմա ձեր ասած գաղափարների ծրագրով ինչ որ նշմարներ կան, որ այդպես են ընթանում, թե այլ լուծումներ։ Ես ինչքան նկատում եմ, առաջին խնդիրներից մեկը մարզպետարանների օպտիմալացման խնդիրն է։ Աստորեն ըստ ձեզ կարևորը ոչ թե օպտիմալացումն է, այլ դերակատարության հստակեցումը եւ համապատասխանեցումը սահմանադրության։ Այո։ Կառավարության ծրագրի մասով մի երկու բնորոշ իմ կարծիքով առաջինը շատ էպիզոդիկ է, այսինքն բոլոր մարտահրավերները ամբողջությամբ նույնիսկ պարտադիր որոշակի քաղաքականություն ներկայացնելը բացակայում է։ Բայց այստեղ նշված է օրենսդրությամբ կսահմանվեն տարածքային կառավարման հետ կապված հարաբերությունները, ինչպես նաև մարզպետարանների դիրքը պետական կառավարման համակարգում։ Ես ընդհանրապես եմ ասում, նաև թիմի մասով, եւ երկրորդը ինքը զգուշավոր է, վախորած է, այսինքն առանց հստակ դիրքորոշման։ Նման դեպքերով նայեք օրինակ շատ հստակ է առարկայական ու ստեղանում դրված է, որ բացակայում է տարածքային կառավարման օրենք։ Շատ հստակ կարող է արձանագրվել, որ կմշակվի եւ կընդունվի տարածքային կառավարման մասին օրենք ու այդ համատեքստով արդեն քաղաքականություններ Երևան։ Մարզպետանների մասով այդ գաղափարը կա ըստ էության, բայց զգուշավոր, շատ ընդհանուր ձևակերպումներով, որտեղ այդ պատկերացումների առումով։ Բայց թիմերի մասով ես կարծում եմ, որ թիմերին դեռ կգանք, մարզպետարանների մասով դուք պատկերացնում եք նոր բովանդակություն, նրա գործառույթներ եւ այլն ավելի մեծացնել նրանց դերակատարությունը, թե ավելի նվազեցնել։ Նայեք, առաջինը իր քաղաքական ֆունկցիան ուղղաձիգ ավտորիտար պետության կառուցման պետք է սկսել մաքրել։ Պետք է նրանց դիտարկել իմ կարծիքով, արդեն մեր համանadrությունը մեր այսօրվա համակարգը այդպես չէ, բայց նրանց պետք է դիտարկել որպես առանձին ինքնուրույն օղակներ, մարմիններ, առանձին ումից տարածքային որպես ինքնակառավարման որոշակի բաղադրիչներ մտցնել։
Հիմա չէ, պիտի հապարզ լինի, դա տեղական ինքնակառավարման ուղղակի է տարածքային կառավարման։ Տարածքային ինքնակառավարման։ Այսինքն տարածքային կառավարումից մենք պիտի հետսետե քայլեր անենք, գնանք դեպի տարածքային ինքնակառավարում, իմ կարծիքով, որովհետև ցանկացած երկրում տնտեսական զարգացման շարժիչները դրանք ռեգիոններն են։ Համայնքի մակարդակում չի կարող ակումուլացվել այնքան ռեսուրս ֆինանսական, որ քաղաքականություններ փոխես տնտեսական ոլորտներում եւ այլն, բայց մարդու մակարդակում որ տարածքային բնույթի են եւ առանձին համայնքների։ Այո։ Նայեք, երկրորդը, որ օրինակ նախկինում կար մարզխորհուրդ հասկացությունը, որը ոչ սահմանադրական մարմիններ, հա։ Հիմա էլ կա կարծեմ։ Կա, բայց դա ավելի շատ դա դիսպեչերական բնույթի մի բան է։ Բայց մարզխորհուրդ կոչվածը կարող է լինել ներկայացական մարմին որոշակի գործառույթներով։ Մարզի զարգացման ծրագիր ընդունի, մարզը ունենա իր բյուջեի նման որևէ բան։ Մարզպետները կարող են ելի նշանակվել, հա, երկրներ կան, որ խառը համակարգի գործում։ Բայց եթե մենք մարզերին, տարածքներին դիտարկենք որպես այդ ինքնուրույնությունը տալ սեփական պատասխանատվության որոշումներ կայացնեն ունենան ռեսուրս, այս պարագայում մենք կունենանք բացի կառավարությունից ռեգիոնալ մակարդակում եւս 10 դերակատար։ Չվախենանք ասել կունենանք եւս 10 մինի կառավարություն, հա, այսպես կամ մինի վարչապետներ։ Դա նորմալ է, այդ նշանակում է, որ օրինակ ջրի խնդրով որևէ գյուղի բնակիչներ չգան կառավարության մոտքի մոտ, հա, բողոքեն եւ այլն։ Այսինքն այսօր մարզպետը կառավարության կառավարման պետքետրոնական կառավարման մի մասը եւ նա ինքնուրույն որոշումներ կայացնել որևէ իրավասություն կամ ռեսուրս էլ չունի։ Այս նշանակում է, որ բոլոր որոշումների պատասխանատվություն կայացնելու իրավասություն եւ ռեսուրսներ եւ ասում ենք այդ մարզի ամբողջ խնդիրները ձեր պատասխանատվության ներքո են, ավելի արդյունավետ կլինի։ Իհարկե, բոլոր երկրներում դա ընտանիքի նման է, նայեք, երբ որ արդեն հասուն երեխաներ կան եւ յուրաքանչյուրը սկսում է ինքնուրույն ինչ որ աշխատել, որևէ ոլորտի համար պատասխանատվություն կրել։ Այսինքն պատասխանատու որոշում կայացնող ստեղծող դերակատարների թիվը շատանում է։ Մեր երկրի հիմնական խնդիրը դրանում է, նայեք, էլի կամ եթե համայնքներին խորհրդային տարիներին տեղական իշխանության գործունեությունը մարդու կյանքի որակի վրա ազդում էր, որտեղ տեղական իշխանություն շատ լիազորություններ էր, տաք ջուր, սառը ջուր, այսօր այնքան սահմանափակ է, որ մարդը անտարբեր, եթե տեղեկանքի կամ սոցիալական օգնության խնդիր չունի, չի լինում գյուղապետարան, նույնիսկ քաղաքապետարան։ Նույնը մարզերն են, այսինքն բոլորի ակնկալիքը կառավարությունից եւ վարչապետից է փոփոխությունների առումով։ Եվ եթե ինքնուրույն դերակատարներ չկան, այս դեպքում պատասխանատվությունը մնում է կենտրոնական իշխանությանը։ Սա բոլոր երկրներում գործող հին համակարգ է, որը որ շատ կարևոր է, որ կենտրոնական իշխանությունը հասկանա, որ քաղաքական կայունության համար պարտադիր չի տեղական ու ռեգիոնալ իշխանություններին ուղղաձիգ կառավարման ենթարկես ու վերահսկողության տակ առնես։ Փոքր բիզնեսի նման է, դու պետք է ազատություն տաս, որպեսզի ստեղծող մարդիկ շատանան։ Այսինքն պետությունը տա ռեսուրսները, տա իրավասությունները եւ հետևողի վերահսկողի տեղում մնա։ Նայեք, մեր երկիրը չափից դուրս կենտրոնացված երկիր է իրականում։ Նույնիսկ նախկին խորհրդային երկրների համեմատ։ Մարդիկ վճարում են հարկեր, այդ հարկերից գոյանում է երկու բյուջե, համայնքային եւ պետական։ Այդ հանրային ռեսուրսների 90% եւ ավելին ծախսում է կենտրոնական իշխանությունը։ Եվ այդ բոլոր համայնքները 90% եւ ավելին ծախսում է կենտրոնական իշխանությունը եւ կենտրոնական իշխանությունը այդ միջոցները հիմնականում ծախսում է մայրաքաղաքում։ Նշանակություն չունի դա արդեն թե որտեղ է ծախսում, բայց նշանակություն ունի նաեւ սուբվենցիաների մասով, եթե ասենք մայրաքաղաքին սուբվենցիան անհավասարաչափ շատ է, մյուսներին անհավասարաչափ շատ քիչ։ Հենց այդ առումով նշանակություն չունի, որովհետեւ Երևան քաղաքի բյուջեն ներառյալ բոլոր համայնքների բյուջեները միասին հանրային ռեսուրսների 10%-ն է կազմում։ Այդ թվում Երևան քաղաքին է։ Այսինքն պետության մասնաբաժնից չէ, որ հա Երևանը ստանում է։ Այսինքն Երևանն էլ աղքատ է մյուսների նման։ Համատության համար ասեմ Ղազախստանում տեղական ու ռեգիոնալ ինքնակառավարման մարմինների մասնաբաժինը հանրային ռեսուրսներով 60% է։ Այսինքն 6 անգամ ավելի շատ ռեսուրս է մնում տեղական իշխանություններին խնդիրներ լուծելու համար։ Վրաստանում կամ ասենք Թիֆլիսում կամ Քիշինյովի բնակիչը 1.5-2 անգամ ավելի մեկ բնակչի հաշվով ավելի շատ է։ Սա ապակենտրոնացման խնդիրն է։ Սա դարերի խորքից եկող, հա, թագավոր արքունիկ տանուտերերի իշխաներ փոխհարաբերություններն ու տնտեսության խնդիրն է։ Եվրոպան ամենաշատն է։ Օրինակ նայեք տեղական ինքնակառավարում եվրոպական խարծն, հա, միջազգային փաստաթուղթ է, բայց դրա էությունը այլ տեղ է։ Եվրոպան ամենաշատն է ցնցումներ ու պատերազմներ տեսելու իրենք
ամրագրել են իրենց համար, որ երբ է դա լինում, երբ որ պետության մեջ ցափից դուրս կենտրոնացում է տեղ ունենում։ Դա ապահովում են խարծեղով իրենց երկրների ներսում չափից ավելի կենտրոնացումից։ Դա հենց էլիտաների փոխհարաբերության խնդիր է։ Տեղական ինքնակառավարման մարմիններում ուրիշ ինչ խնդիրներ կան։ Ընտրակարգը խնդիր է այստեղ թե ոչ։ Այո, իհարկե խնդիր է։ Երբ որ Հայաստանում մենք տեղական ինքնակառավարման նոր համակարգ ներդրեցինք, ուղիղ ընտրություններ գրեթե յուրաքանչյուր բնակավայրում, այդ թվում ավականին, մենք հպարտանում էինք, ամբողջ Եվրոպայով, Արևելյան Եվրոպայում էլ, որ առաջատար ենք։ Այսինքն քաղաքական առումով մենք իրականացրել ենք ապակենտրոնացման շատ բարձր մակարդակ։ 2005 թվականի սահմանադրությամբ նաև ինքնուրույնությունը, պաշտպանվածությունը համայնքի ղեկավարների բարձրացրինք։ Ինչով։ Երբ որ անվստահության համակարգը վերացվեց, որով պետությունը միջամտնում էր անընդհատ։ Դեռ պարզ չի, դա լավ էր, թե լավ չէր։ Չէ, դա լավ է։ Դա լավ է եւ կարծում եմ այդ ինքնուրույնության խնդիրն է հենց։ Բայց ինքը բուն համակարգը մենք դեռ չենք կայացրել։ Բովանդակային առումով չեն կարողացել կայացնել։ Նկատի ունեք տեղական ինքնակառավարման համակարգը թե ընտրական համակարգը դիմում։ Ընտրական համակարգի առումով մենք մտել ենք ռիսկային գոտի։ Վերջի փոփոխությունների շրջանակներում, այսինքն վերջին սահմանադրական փոփոխություններով, նայեք Երևան քաղաքը, որի ընտրակարգի հետ կապված ակտիվ մասնակցություն եմ ունեցել թե հայկական կողմից, թե Եվրոպայի խորհրդի, մեր կենտրոնական իշխանությունները այդ ժամանակ շատ դժվար գնացին Երևանի ռեֆորմին։ Մտայնություն կար, որ ոչ ամբողջությամբ գնացին։ Այո, մի անգամ տապալեցին փորձը, սահմանադրական փոփոխությունների, հենց Երևանի պատճառով մտայնություն կար, որ Երևանը երկրի կեսն է եւ Երևանի քաղաքապետը կարող է դառնալ մրցակից, բայց աշխարհի փորձը ցույց է տալիս, որ ինչքան էլ ընդդիմադիր է լինում համայնքի ղեկավարը մայրաքաղաքի, միևնույն ինքը գործում է լինում համակարգ։ Այո, ինքը համայնքային մակարդակի գործառույթներում է գործում։ Եվ նայեք, ուղիղ ընտրական համակարգը մեր ձեռքբերումներից էր։ Վերջին սահմանադրական փոփոխություններում անորոշ ձևակերպում տրվեց, որ համայնքի ղեկավարները կարող են ընտրվել ուղղակի կամ անուղղակի։ Սա նշանակում է, որ ինստիտուցիոնալ առումով ընտրական համակարգը քաղաքական կոնյունկտուրայից կախվածության մեջ է ընկնում։ Այսօր ունենք ազգային ժողովում մեկ մեծամասնություն, նրանք համամասնական են դարձնում։ Վաղ ունենք մեկ այլ մեծամասնություն կդարձնի ուղիղ ընտրական համակարգ մեծամասնական։ 3 քաղաքներում համամասնական է, այո, մյուսներում մեծամասնական է։ Իմ կարծիքը հետևյալն է եւ կարծում եմ եվրոպական փորձն է դա ցույց տալիս, նաեւ շատ-շատերի համայնքի ղեկավարի ուղիղ ընտրակարգը պետք է պահպանել։ Երևանում, Վանաձորում եւ Գյումրիում նույնպես պետք է անցնեն համայնքի ղեկավարի ուղիղ ընտրությունները։ Եթե նայենք բոլոր ընտրություններին, այդ 3 քաղաքներում էլ, ու Երևանի բոլոր նախկինները, միևնույն ամբողջ նախընտրական պայքարը, ամբողջ տրամաբանությունը կառուցվում է անձի վրա։ Ավականու ընտրությունները պետք է լինեն ամասնական, նաև խառը հնարավորություն տալով հասարակական նախաձեռնություններին, որովհետև կարող է չուզենալ կուսակցություններով, եւ նաև որոշ տեղեր պահել մեծամասնական։ Այդ առումով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրակարգում բավական մեծ բաց կա, որովհետև ավականու անդամ լինելը կարող է մարդը ցանկանալ ավականու անդամ լինել իր քաղաքին որևէ օգտակար ծառայություն մատուցելու համար, բայց չի ուզում կուսակցականացվել։ Բայց հիմա եթե կուսակցականացված չես, ուրեմն հնարավորություն չունես։ Նույնիսկ քաղաքացիական նախաձեռնություն որպես առաջադրվելու եւ ընտրվելու իրավունքը չունես։ Համաձայն եմ, բայց մենք իրավունքի էր խախտում։ Դա մենք հիմա նոր մարտահրավերի առաջ ենք կանգնել, այս ընտրակարգի քաղաքական կոնյունկտուրայից կախվածություն ստեղծելու պատճառով, որովհետև նախկինում օրինակ երբ որ առանձին գյուղերում, ավականին ուղիղ ընտրվում է, բայց գյուղի խնդիրները ինչ որ ձևով ազգային մակարդակ չի գալիս։ Մենք ունենք 2 ընտրական համակարգ՝ ազգային ժողով ու տեղական, եւ սրանք պիտի կուսակցական առումով կապակցված լինեն։ Կուսակցությունները ընտրությունների ժամանակ պարլամենտի հավաքում են թիմեր, բայց հետո դրանք մարում են, որովհետև որևէ տեղ տեղավորվելու նաև խնդիր կա։ Եվ այս յուրաքանչյուր ազգային մակարդակի գործող կուսակցություն պիտի սկսի պատասխանատվություն կրել առանձին շատ փոքր նույնիսկ համայնքի ավականու իր թիմի գործունեության համար։ Այս կապը պիտի տրվեր։ Բայց միաժամանակ պիտի անհատներին չզրկել հնարավորությունից ավականու մեջ ներգրավելու, որովհետև նույն խոշորացման դեպքում մակարդակի ամեն խնդիր չի, որ կարող պետք է բարձրացնել ազգային մակարդակ։ Այո,
Այո։ Օրինակ նույն խոշորացված համայնքների դեպքում մենք կորուստներ ունեցանք, որովհետև կան հիմա համայնք բնակավայրեր, որոնք նախկին համայնքներ են եւ նրանք ներկայացված չեն նույնիսկ խոշորացված համայնքի հավաքանու կազմում։ Այսինքն նրանց ձայնը վերջ այլևս չկա։ Այդ ծրագիրը ինչպես է վերաբերում համայնքների խոշորացման։ Հիմա դադար է, բայց կարծես թե այս կառավարությունը մտադրություն ունի շարունակել։ Կառավարության ծրագրում հստակ հիմնական թիրախավորումը կամ տեղական ինքնակառավարման մասին խոսվելուց միայն դրա մասին է խոսվում, որը ես կարծում եմ տեղին չի, որովհետև ապակենտրոնացման օրակարգ մեր պետությունը ստանձնել է վաղուց, հա, եւ օրենսդրությամբ եւ տեղական ինքնակառավարման խարտիով մենք նույնիսկ մի քանի տարի առաջ պետությունը մեր ստորագրել է ճանապարհային քարտեզ Եվրոպայի խորհրդի հետ։ Այսինքն ինչ որ ձեւ պետությունը պիտի հայտարարեր ավելի մեծ օրակարգ, քան ընդհանրապես խոշորացումն է։ Բուն խոշորացման հետ կապված ես իմ տեսակետները միշտ եմ ասել, հա, եթե դուք ընդհանուր վարչատարածքային տեսլականը չունեք, դա բացասական հետևանքների է բերում։ Այսօր արգումենտներ, թե ինչով փորձը լավ դարձավ, համարյա չկան, հա։ Մի քանի օր առաջ նախարարը բերեց հարկերի հետ կապված արգումենտը, որ հարկերը բարձրացել են, բայց դրա պատճառները այլ են։ Դա ուղղակի վերափոխման ժամանակ նախկինում չգրանցված բավականին հողեր կային, մարդիկ գրանցել են, որտեղ դա ծախս արժեր չէ։ Միգուցե խոշորացնելու այլ պատճառներ կային, որոնց մասին բարձրացան չի ասում։ Խոշորացման պատճառները իմ կարծիքով միշտ եղել են քաղաքական մոտիվացված։ Որտեղ խոշորացումը մեծ թափ ստացավ, գաղափարը առաջ մղվեց նոր սահմանադրական համակարգի անցնելու որոշման հետ միասին ու այդ եվրոպական դոնոր կազմակերպություններ կային, որ խրախուսում էին այս գործընթացը։ Իրականում դա միֆ է, որ տարածվում է, որովհետև եվրոպական դոնոր կազմակերպությունները նրանք միշտ աջակցում են կառավարության քայլերին, եւ եթե կառավարությունը համարում է, որ դա է ճանապարհը, որ պիտի գնա, իրենք իրենց ռեսուրսները համապատասխանեցնում են, բայց որևէ պահանջ քաղաքական կամ որևէ գոյություն չունի։ Մանավանդ որ այդ դոնորական ռեսուրսները շատ աննշան են։ Այսինքն դրանք չարժեն այն նման քաղաքական որոշման։ Հիմա տվյալ պարագայում այսօր էլ ես կարծում եմ կառավարության ծրագրում խոշորացման գաղափարը, երբ որ նորից բերվում է մեջտեղ, դա բավական լուրջ քաղաքական ռիսկեր ունի, որովհետև կարող է պայմանավորված լինել կոնյունկտուրայով։ Նայեք, երբ որ հայոց համազգային շարժումը եկավ իշխանության, ռեգիոնալ էլիտան իրենը չէր, հա, նախ այլ կառուցվածք ուներ եւ ընտրությունների միջոցով դու ռեգիոնալ էլիտան դարձնում ես քոնը։ Հիմա էլ կարծես թե նույն քաղաքական կոնյունկտուրայով պայմանավորված ինքը խոշորացումը կարող լինի գործիք, որի միջոցով նոր ընտրություններ է կազմակերպում, դա մեկ, եւ երկրորդը համամասնական ընտրակարգի այդ անցման խնդիրն է նաեւ։ Այդ իմաստով ավելի կարևոր մարտահրավեր ես չէի հիմա ասենք կենտրոնանա բանավեճի վրա խոշորացման, այլ արդյոք դա նոր մեխանիզմներով կիրականացվեն, որովհետև հիմնական բանավեճը ինչու՞մ էր, որ բնակիչների, քաղաքացիների կարծիքը հաշվի չի առնվում։ Ես հիշում եմ դժգոհությունները հանրաքվե տեղական հանրաքվե անցկացնում էին, բայց տեղական հանրաքվեի արդյունքները բացարձակապես որևէ նշանակություն չունեին եւ կառավարությունը իր ծրագիրը դա արվեց միայն Դիլիջան Տաթև եւ Թումանյանի պարագայում, բայց դրանից հետո խոշորացումների ժամանակ մասսայական որևէ հանրաքվե տեղի չունեցավ։ Չունեցավ, որովհետեւ անիմաստ էր։ Բայց եվրոպական խարտիան պահանջում է, որ խորհրդակցությունների մեխանիզմ լինի։ Եվ երկրորդը նոր սահմանադրությունը ասում է, որ ազգային ժողովը նախքան որոշում կայացնելը պետք է լսի համայնքների կարծիքը։ Հիմա օրինակ դրա մասին բավականին մենք բարձրաձայնել ենք եւ որ հեղափոխություն տեղի ունեցավ, հա, հիմնական լեյտմոտիվներից այդ թեմայով քննարկումներից նաև դա էր եւ վարչապետը եւ այլ պաշտոնյաներ հայտարարում են, որ առանց բնակիչների կարծիքը հաշվելու չի կարող լինել։ Հիմա էլ նույնը ասում են։ Նույնը ասում են, բայց շատ կարևոր հանգամանք։ Սահմանադրական նորմը, որ ազգային ժողովը պետք է լսի համայնքների կարծիքը, նախ դա պետք է երաշխավորել։ Հետո նոր խոսել կոնկրետ խոշորացումներից։ Այսինքն պետք է ընդունվի օրենք, թե ինչ ընդհանրակարգով է դա իրականացում, կամ եթե դա վերաբերում է ազգային ժողովին, ենթադրաբար ազգային ժողովի կանոնակարգ օրենքում։ Քանի դեռ դա չկա, ցանկացած այլ, հա, առաջ մղում այդ հարցի ինքը էլի քաղաքականապես կոնյունկտուրային է։ Եվս մեկ հարց եւ ավարտենք։ Դուք աշխատում եք տարածքային կառավարման նախարարության հետ
այս խնդիրներով եւ արդյոք այն ինչի մասին մենք խոսեցինք եւ ինչի մասին չխոսեցինք, բայց կան ձեր պատկերացումներում կապված տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման հետ տեղավորվում են թող որ փոքր-ինչ անորոշ եւ զգուշավոր ձևակերպումներում կառավարության ծրագրի Այսինքն համատեղելի են ինչ որ ասում եք այս ձևակերպումների հետ, որպեսզի դրանք հետո կարողանան իրականություն դառնալ։ Շատ տարածքային կառավարման մասով կարծում եմ, այո, որտեղ ոնց որ սեղանին դրված երկուստեք մտահոգություն է։ Տեղական ինքնակառավարման մասով կարծում եմ, որ դա շատ անբավարար հանձնարարություն է։ Հայաստանը հիմա նաև մոնիտորինգի տակ է Եվրոպայի խորհրդի կոնգրեսի առումով Եվ ես որպես տեղական իշխանությունների շահեր ներկայացնող համարում եմ, որ դա ընդամենը խոշորացման անդրադառնալ կառավարության ծրագրում, դա նշանակում է ոչինչի չանդրադառնալ։ Այսինքն պիտի ձևավորվի։ Դա կարելի է ընդունել, եթե լիներ որևէ այլ փաստաթուղթ, որը կառավարությունը այս կամ այն կերպ հայտարարել էր, կամ որևէ լուրջ քաղաքական հայտարարություն էր, որը կարտահայտեր ներկայիս կառավարության հանձնարարությունը ապակենտրոնացման հետ կապված, բայց քանի դեռ դրանք չկան, սա միակ փաստաթուղթն է, որը արտացոլում է կառավարության մոտեցումը, իսկ դա չկա։ Շնորհակալ եմ։ Այսքանը ADTV հարցազրույցների եթերում ես զրուցում էի Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանի հետ, հետևեք մեզ ArmDaily.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, կհանդիպենք։